Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, թեպետ 2022 թվականից նախագիծը կառավարությունը բերել էր այլ ձևաչափով եւ հետ քաշեց հաշվի առնելով էսկալացիան, նախագիծը սկսել ենք կառավարության գործընկերների հետ քննարկել 2024 թվականի հունվարից։ Ցավոք, Ազգային ժողովի մի շարք գործընկերների հետ ժամանակ չի եղել մինչ այս պահը, այս վերջին 1.5 տարվա ընթացքում քննարկումներ կազմակերպելու համար, եւ ես առաջնորդվելով վարչապետի հանձնարարականներով կշարունակեմ աշխատել մեր գործընկերների հետ, որպեսզի հնարավորինս շուտ կարողանանք այն բարեփոխումները եւ այն ուղենիշերը, որ վարչապետն է դրել մեր առաջ եւ կառավարության ծրագրում առկա են, դրանք կարողանանք կյանքի կոչել։ Ես նույնպես դեմ կքվեարկեմ օրենքի նախագծին։ Շնորհակալ եմ։ Այժմ քվեարկության է դրվում քննարկված նախագիծը։ Քվեարկության է դրում զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը 8-րդ գումարման 9-րդ նստաշրջանի օրակարգում ընդգրկելու մասին հարցը։ Քվեարկություն։ Դահլիճում լռություն։